Սաղ աշխարհը արտադրում է, որ թույնը քաշեն։ Հայերը ասում են, չէ, թույնը չի կարելի քաշել։ Իրավունք չունես թույնը։ Հայաստանի գլխավոր տոքսիկոլոգը, գլխավոր Միքայել Գաբրիելյան ասում է, ամենաճիշտը թույնը արտածածում թքում եք, արտածածում թքում եք, արտածածում թքում եք։ Ամենաճիշտը արտածածել Բայց եթե բերանի խորություն գնաս, Պրոբլեմ չունես։ չէ՞։ Բերանի աշխարհում չի եղել մի մարդ, որը բերանի խորություն վերք ունենա, հանած ատամ ունենա, արտածածում ինքը վատանա, չկա տես բան։ Արխայինի վերք ունես, ինչ ունես, տես բան չկա։ Ամեն անգամ դու այնքան քիչ ես արտածածում թքում, որ այդ վերքով չի էլ գնալու։ Իսկ սա ինչով ա լավ, նայեք։ Դրեցիր, հլա ձեռդ պահես են։ Նայեք։ Օձը կծեց։ Մի անգամից բացեցիր, դրեցիր, սխմեցիր։ Ահա։ Վсё, ինքը վակուում անում, թույնը հանում է։ Մի 10 վայրկյան անցավ, քաշինք, դրեցինք, նորից դրեցինք։ Սխմելուց է վակուում անում, հա, սխմելուց է, էսի թազա է, մի քիչ բան չի։ Ահա, դրեցինք, վсё։ Կա սրա մեծը, կա սրա օվալաձևը, որտեղ կարող օձը մատի խփի։ Էս տեսեք մատին չի ստացվում։ Իրա մեջ կա նասատկա օվալաձև։ Կարող ենք էս մեր պարանոցից միացնենք, բան անենք, կնոջդ կարաս ապացուցես, թե ով արել, ով ա քաշել։ Նայեք։ Դե քանի անգամ պիտի անես։ Անում ես 15 րոպե։ 15 րոպեից, որտեվ այտուցում է, ասես թե օվալաձև իրա բաները կա։ Սրա, այս սրան այն ժամանակ որ նայում էի 8 դոլար արժեր, եթե կարող է դուք մի 6 հատ պատվիրեք, այնտեղ ավելի էժան գա։ Բայց այս կարմիրը, որ հիմա լիքն է, բոլոր տեղը որ դուք նայեք, Կայքերում, թե ափտեկաներում։ Չէ, չէ, կայքերում, դեր մոտ չկա։ 30 տարի ասում են բերեք ծախեք, էլի չեն բերում։ Ռուսները միայն ժամանակ, էսի ժամանակ կար 20,000-ով էին, դրամով էին ծախում։ 8 դոլար իրա գինը, ասեք 20,000 էին ծախում։ Այսինքն մի հոգի պիտի Բիզնես է։ 5000 դրամ։ Հա, բիզնես է։ Այ օրինակ սա էլի ես 10 քանի 13 թե 10 քանի դոլար արժե։ Սա եթե դուք բոլոր գնում եք որևէ տեղ, այսինքն օձի սեզոնը ձեզ էլ միշտ օձն հանդիպելու։ Այս հա պետք է միշտ մի հատ գոնե օձի էքստրակտը։ Այնտեղ շատ բաներ կա, դուք վիդեոն կնայեք, օձերի թեման դուք կնայեք, այնտեղ կա։ Ավտոմեքենայի միջոցով ոնց եք անում, մենուսով ոնց եք անում, մի մեծ բաժին է։ Լավ, դուք հիմա ընդմիջում կանեք։